անդրադառնան վերջին իրադարձություններին, որը այդ ընթացքում այսպես կինում են ալ, Նիկոլ Փաշինյանը արդեն սկսել է պաշտոնների վերաբաշխում անել և Արմեն Գրիգորյանը նշանակել է Ադնան Ապրավի առաջին տեղակալ, որը հայտնի է իր Սոսի հիմնադրամի հետ կապերով և հակառուսական համաձայնություններով և որպես անվտանգության խորհրդի քարտուղար հայտարարել էր, որ պետք է գնա Թուրքիայի հետ հարաբերությունների վերափոխմանը։ Այնինչպես կգնա ԱՏԿ-ը իր նշանակումով և ավարտել ուր են գնալու այս մեր հանրապետությունը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Մենք գնում ենք դեպի թուրքական Թուրքացում, Թուրքահայաստան ենք կերտում և Թուրքահայաստան կամ թուրքական վիլայետ ենք ստեղծում։ Գաղտնիք չէ, որ մոտ օրերս մի քանի օր առաջ Էրդողանը սկսեց ստեղծել, այսինքն շարունակում է ստեղծումը ցեղասպանությունների շփման ինստիտուտի, և դրանում մասնակցություն ունեն նաև բոլոր այն թուրքասեր շեխիդները, որոնք Նիկոլը կոչում է ազգային ժողովի պատգամավոր մեր երկրում, դրանք բոլորը մասնակցություն ունեն այդ ցեղասպանությունների ժխտման ինստիտուտի կայացմանը և ամեն ինչ անում են, ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի կարողանա աշխարը ժխտել մի շատ ցեղասպանություններ, բայց ինձ համար առավել, մեզ համար առավել կարևորը հայոց ցեղասպանությունը։ Իսկ ինչ է անում Նիկոլը, նշանակելով այդ սորոսական գոյացությանը մեր արտաքին գործերի հարաբերությունների առաջին նախարար, որը նախարարի տեղակալ, որը ինքնստինքյան կարևորագույն գործառույթներ ունեցող պաշտոն է։ Սա նշանակում է, որ ամեն ինչ պետք է անեն ցեղասպանությունը ժխտելու, Հայաստանը թրքացնելու, Հայաստանում թրքասիրություն քարոզելու հետ, միևնույն ժամանակ զուգահեռ իրականության մեջ թուրքը հայի հանդեպ ատելություն, հայի հանդեպ դաժան վերաբերմունք և իհարկե ցեղասպանության մերժմանը հասնելու են։ Տեսեք, չենք մոռացել, չէ, որ ապրիլի 24-ին նախանցյալ տարի Էրդողանի և Ալիևի պատվեր կատարողը, այդ Նիկոլաս Կյարը, բոլորին արգելեց բարձրանալ ծիծեռնակապերքի հուշահամալիր և հարգել մեր ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ինչ արեց հայ ազգը։ Ասացին, դե լավ, ոնց որ ասում է Նիկոլը, լավ, դե կորոնավիրուս չընդունենք, չմեռնենք։ Հեռախոսների լույսերը միացրեցին, կարծես թե գնացել էին ինչ-որ ժամանցային համերգային ծրագիր լսելու, միանտել հեռախոսների լույսերը իրենց պատշգամբներից միացրեցին, թե ինչ պիտի է լիներ այդ լույսերի միացումով, չգիտես, և տանը նստեցին։ Մենք ենք գնացել մեր թիմով և պայքարել, սակայն ոստիկանները չեն թողել, ուղղակի այդ օրը պետք է Արցախ գնայի հասնեի, դրա համար չպայքարեցի, որևէ ոստիկան չէր կարողանալու արգելել, բնականաբար գնալու էի և այդ ծաղիկները խոնարելու էի։ Այսինքն հայ հասարակությանը հասցրել են այնտեղ, որ ապրիլի 24-ը, որ մեր մորտված, խոշտանգված, բռնաբարված, դաժանաբար սպանված պապերի, նախապապերի ոգեկոչման, հիշատակման օրն է և իլուր աշխարի պահանջատիրության մասին խոսելու։ Մենք կարող ենք ամեն օր խոսել պահանջատիրության մասին, բայց այդ օրն է ընդունված ավելի բարձր ատյաններով, որ դիվանագետներն են այցելում, ծաղիկներ խոնարում, յուրաքանչյուրը իր խոսքն է ասում, մեկը դատապարտում է, մյուսը այլ խոսք է ասում, այս մասին այնպես, որ մենք պետք է անընդհատ խոսենք, մենք չպետք է մոռանանք, որ մենք ունենք կորուսյալ հայրենիք, մենք միշտ գնացել ենք ցեղասպանության հուշահամալիր, միշտ մեր երեխաների հետ ենք գնացել, դեռ ծծկեր երեխան անգամ մոր գրկի բարձրանում է ծիծեռնակաբերդ, մայրը պարտադիր մի ծաղիկ էլ խոնարում է երեխայի փոխարեն, երեխայի մեջ սերմանելով, կաթի հետ սերմանելով պահանջատիրության զգացում։ Իսկ ինչ արեց Էրդողանի և Ալիևի պատվիրատուն է ստեղասկյար Նիկոլը, ասեց ոչ, այլևս ցեղասպանությունը չեք հիշատակելու, պետք է հիշեք Սուրեն Գրիգորյան ունեն շեխիդ, չէ՞, այդ Սուրեն Գրիգորյան շեխիդը ասեց, որ պետք է հիշել այն թուրքերին, որոնք ցեղասպանության ժամանակ փրկել են, օգնություն են ցուցաբերել հայերին, և ասեց պետք է երկերից, հայկական երկերից հեռացնել, կսպանեմ թուրքին, թուրքը իմ թշնամին է,
Զարթիր լաո երգից սարսափում են եւ ասում են Զարթիր լաո երգը պետք չէ լսել, չի կարելի լսել, ինչպես կարելի է թշնամական հարաբերություններ ունենալ, մինչդեռ թշնամին դեռ չծնված իրենց լամուկներին սերմանում է ատելություն, դեռ չծնված թուրքի լամուկը արդեն գլխակեր է, գլուխ կտրող է, դեռ չծնված թուրքի լամուկը գիտի, որ հայ է իր թշնամին է, եւ հայը աշխատասեր է, ունեցված կստեղծող է, եւ քանի որ իրենք ընդամենը այլասերված, անլվա եւ ծույլ անբան արարածներ են, իրենք անընդհատ երազել են տարիներ դարերի վեր հայի ունեցվածքին տիրանան, եւ քանի կա թուրքը, նրանց աչքը լինելու է Հայաստանի վրա, հենց Երևանի վրա է թուրքի աչքը, եւ եթե շարունակում ենք այս ամենը, ասենք Արմեն Գրիգորյանի նշանակում է, որ մի ասկյար Նիկոլը Արմեն Գրիգորյանին էլ շեխիդի կոչում է տվել եւ ասել է, որ քո գործառույթն է Հայաստանը այնպես անել, որ մի քանի ամսվա ընթացքում դառնա Թրքահայաստան, այլևս չգրվի Հայաստանի Հանրապետություն, կգրվի Թրքահայաստան, հիմա իրականության մեջ է Թրքահայաստան, բայց ընդհանրապես մի քանի ամիս հետո այդ շեխիտ Արմեն Գրիգորյանի ջանքերով մեր երկրի սահմանադրությունը եւ այլն արդեն փոխվելու են, եւ մեր երկրի կարգավիճակը դառնալու է Թրքահայաստան, կամ ինչ որ մի թուրքական վիլայեթի մասն ենք կազմելու լավագույն դեպքում։ Ես այստեղ տեսնում եմ դավադրություն, Էրդողան, Ալիև եւ Նիկոլ Ասկյար այս երյակը, որ կառավարվում է մեկ տեղից, այդ կառավարողը նրանց հրահանգել է հնարավորինս արագ ինքնակազմակերպվել եւ Հայաստանը թրքացնել, որովհետեւ պատմության մեջ ճիշտ է ունեցել ենք դավաճաններ, բայց այնպիսի առանց որևէ սրբություն ունենալու մի հեշտ կառավարելի գոյացություն, ինչպիսին Նիկոլ Ասկյարն է, երբևէ չի եղել, եւ թուրքը եւ թուրքի միջոց թուրքը երբևէ չի բաց թողնի այս հնարավորությունը Հայաստանին տիրանալու, եւ Հայաստանին տիրանալու է շատ հեշտորեն, որովհետեւ արդեն Արցախն իրենն է, Արցախի 75%-ից ավելին իր ձեռքում է, եւ Շուշիից մենք անընդհատ լսում ենք կրակահերթեր դեպի Ստեփանակերտ, ինչ է մնացել, դեպի Երևան ընդամենը 7-8 րոպեի գործ է, կգան եւ կտիրանան, եւ Նիկոլ Ասկյարը Արմեն Գրիգորյանի շեխիդ դարձնելով ամեն ինչ անում է, որպեսզի նպաստավոր լինեն բոլոր պայմանները Հայաստանը Թրքահայաստան դարձնելու։ Ասենք այս ամենի ֆոնի վրա այժմ Սյունիքում Նիկոլ Փաշինյանը ուղեկի հավում, այսինքն Բերման ձերբակալում են Սյունիքի ամենքապետերին, որոնք որ ունեն ընդդիմադիր հայացքներ, սա ինչի մասին է խոսում, նա փորձում է այս կերպ լրացնել իր ընդդիմախոսներին, որոնք որ պատրաստ են կանգնել հայրենիքի պաշտպանության համար, թե ուղղակի վրեժելություն, որ իրեն ջերմակին Սյունիքում ողջ ունեցին։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար, նույն ձեռագիրն է թուրքի։ Հիշում եք 1915 թվականին մեծ կոտորածից առաջ, ցարասպանությունից առաջ գլխատեցին մտավորականությանը, զինաթափեցին մարտունակ տղամարդկանց և թողեցին միայն ծերերին, երեխաներին ու կանանց, որպեսզի ավելի հեշտ լինի նրանց ուղորդել այս և այլ կողմեր, նույնը անում է Նիկոլը։ Ինչ որ արել են Էնվերը, Ջեմալը, Քեմալը, Փաշաները, նույնը անում է Նիկոլ Ասկյարը։ Մենք չպետք է խափվեինք Նիկոլի այդ մանիպուլյացիոն հնարքներին, բայց քանի որ կարողացավ ինքը հասնել այդ ծպտյալ թուրքերի միջոցով, հասավ իր նպատակին, այսինքն վերցրեց կրկին անգամ կառավարելու հնարավորությունը մեր երկրում, և ամեն ինչ անում է։ Թուրքի քաղաքականությունը դարերի ընթացքում չի փոխվել, և Նիկոլը շարունակում է իր նախնիների, Ջեմալի, Էնվերի աթաթուրքի քաղաքականությունը։ Ինչ է անում, գլխատում է, այսինքն այն տղամարդիկ, ովքեր հայրենասեր են, ովքեր որոշակի ունեցվածքի տեր ունեն, ոչ թե թալանով, պետ բյուջեի թալանով, այլ տարիների ընթացքում իրենց բիզնես գործունեության ծավալելու արդյունքում ունեն որոշակի ունեցվածք, հայրենիքի զգացողություն ունեն, ունեն ընտանիք, ընտանիքի զգացողություն, Հայաստանը համարում են իրենց հայրենիքը,
Եվ պատրաստ են հանուն հայրենիքի զոհվելու, որպիսի իրենց երեխաները ապրեն Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե Թրքահայաստանում, ուստի Նիկոլ Փաշինյանի հրահանգը ո՞րն է, ինքը պետք է ամեն ինչ անի, որպիսի Հայաստանը դառնա Թրքահայաստան, և մարդը շարունակում է իր ցեղատեսակի նախնիների գործը, շատ հմտորեն գլխատում է մեզ մտավորականությանը և նաև այն մարդկանց, ովքեր պատրաստ են զենքը վերցնել և Թուրքի հետ մենամարտել, ովքեր ասում են, որ Սյունիքը հայկական է, ովքեր ասում են, որ Սյունիքը երբեք չի ունենալու որևէ միջանց Թուրքի հետ, ովքեր ասում են, որ Նժդեհը, ովքեր Նժդեհյան գաղափարներով են առաջնորդվում, իսկ Նժդեհյան գաղափարները վախեցնում են բնականաբար Էրդողան, Ալիև, Նիկոլ Եռյակին, և նրանք պետք է հնարավորինս գլխատեն, որպիսի կարողանան կառավարելի ամբոխի միջոցով տիրանան Սյունիքի, Սյունիքում ստեղծեն միջանցքը տան Զանգեզուրի հատվածում, և ասեն, որ գիտեք, այսպես ստացվեց, բա մեզ պետք էր, մի օր արթնանալու ենք, տեսնենք մի քանի դիպուկահարներ, թուրք դիպուկահարների դեպ, պաշտպանում են դրա անվտանգությունը, այդ գոյացության, ինքը էլի մտել է ինչ-որ մի բունկեր ու այնտեղից ճղճղում է։ Բա գիտեք, ասելու է, Սյունիքը շատ դժգույն, մի անտանելի դժբախտ տարածք էր, որը մեզ պետք չէր, եկեք տանք Թուրքին։ Եվ վերջ։ Տեսեք, այս ֆոնին նաև երաշխում տեղեն ունեն միջազգը տեղի ունեցավ միջազգտեպ, որի արդյունքում ունեցանք 1-0 և Իշխանասարի հատվածում 2 անհետ կորած ծինծարը ունենք այս պահին։ Սա նաև Ալիևի հայտարարությունն է, որը հայտարարել է պատրաստել նոր պատերազմի։ Սպառնալիքը այս ժողովրդին է ուղված, թե Նիկոլի նախազգուշացում, որպիսի հանկարծ իր պայմանավորվածություններից չփորձի շեղել։ Քանի որ շատ լավ հարց է, քանի որ Նիկոլը Ալիևը և Էրդողանը սրանք մի տեղից ղեկավարվող խամաճիկներն են, նրանց հրահանգված է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանը թրքացնել և Հայաստանի տարածքները սուվերեն տարածքներից Արցախը վերջացրին, դեռ վերցնում են, հիմա էլ Հայաստանի Հանրապետության տարածքից են վերցնում, տեսեք ինչ է անում։ Սա ոչ թե Նիկոլին է ինչ-որ մի բան զգուշացնում, այլ ուզում է ընդամենը մանիպուլյացիոն հնարքներին ենթարկվող մեր ազգաբնակչության հետ զգալի հատվածին վախեցնի, որ գիտեք, եթե չտամ, Նիկոլը ճղճղակ, ասի գիտեք, եթե չտամ, պատերազմ է լինելու, դուք ուզում եք, որ ձեր տղաները գնան զովեն, գերինգնեն, անհետ կորեն, չէ, դե դրա համար եկեք տանք, և դրան հետևելու է այն, որ սա զիջեցինք, զիջում ենք հաջորդը, զիջում ենք ինքներս մեզ, մեր մայրաքաղաքը և ամբողջ Հայաստան աշխարը։ Եվ վերջում մեկ էլ տեսնում ենք, որ Ալիևը արդեն այստեղ նշանակում է ինչ-որ մի նահանգապետ կամ ասում է, որ ձեր վիլայեթի ղեկավարը այսինչ Օղլուն է։ Ճիշտ է, հիմա էլ է Օղլուն, բայց հայկական յան վերջածանցով է։ Ինչ է նշանակում սահմանապահ, սահմանում կանգնած ծառայություն իրականացնող զինվորը զենք չուներ։ Ո՞ր է պաշտպանության նախարարը։ Ինչու չի հանդես գալիս պաշտոնական հայտարարությամբ, ով էր հրահանգել առանց զենքի իրականացնել ծառայություն։ Իսկ միգուցե դրանք զինվորներ չէին, միգուցե ադրբեջանցի դիվերսանտներ էին։ Ես ինչ գիտեմ, իմ սահմանում կանգնած զինվորը ինչ իրավունք ունի առանց զենքի իրականացնել ծառայություն։ Այդպիսի բան կա, ով է տեսել զինվորը իրականացնի, թշնամու դեմ կանգնի պաշտպանի հայրենիքի սահմանը առանց զենքի։ Այսպիսի բան երբևէ չի եղել։ Եվ քանի որ ինքը դասալիկ մի ստոր գոյացություն է, ինքը երբևէ 5 րոպե անգամ չի կանգնել մեր հողերի որպես ազատագրող կամ ուղակի սահմանապահ, որպես ուղակի կանգներ նա էր թշնամու տարածքին, հասկանալու համար ինչ է տեղի ունենում, այդ հոգեվիճակը չի ապրել, դրա համար էլ հրահանգել է առանց զենքի կանգնել թշնամու դիմաց։ Ո՞նց թշնամու դիմաց, այն թշնամու դիմաց, որը տանում է և գերու գլուխը կտրելով տեսա նյութերը հրապարակում համացանցում ու դուք լուր նստում եք, այդ թշնամու դիմաց անզեն ծառայություն են իրականացնում, ինչու պատասխանատվության չի ենթարկվել հատուկ քնչական ծառայության կողմից այդ հրահանգիչեցնողը։ Ո՞ր է պաշտպանության նախարարը,
Ուր են այդ երկու զինծառայողները? Ես ուզում եմ տեսնել այդ ովքեր են եղել այդ երկու զինծառայողները եւ ում անմիջական հրահանգով նրանք առանց զենքի ծառայություն են իրականացրել։ Ո՞վ է թույլատրել։ Իսկ մի գուցե նրանք զինվորականներ չէին, ուղղակի ասում են զինվորականներ էին։ Սա ուղղակի հանցագործություն է, որը պետք է ունենա պատասխանատվություն պիտի ունենա։ Պետք է կանչեն պատասխանատվության անմիջական պատասխանատուներին։ Ալիևը հնչեցնում է, որ պատրաստվում է պատերազմի։ Թուրքիան առելի բայրաքթաժներ է փորձարկում, 13 ժամ 47 րոպե այդ բայրաքթարը հետախուզական գործողություններ է իրականացնում, որից հետո պատրաստ է լինում հրահանգները ընդունելու և արդեն հարվածներ հասցնելու։ Ընդամենը 3 օր առաջ Թուրքիան այդ բայրաքթարն էր փորձարկում։ Իսկ ի՞նչ է անում Հայաստանի Հանրապետությունում այդ Նիկոլոգլուն, ի՞նչ է անում։ Պարգևավճարներ է բաժանում Միլիմեջլիսում Օմեգա Արարատը։ Ինչի համար, որ հայրենիքին մատուցած որ ծառայության համար ազգային ժողովի աշխատակազմը ստանում է պարգևավճար պատերազմից 9 ամիս անց 5-րդ անգամ։ Բացի այդ պարգևավճարներից երեք առաջին ընթացքում հաստատվեց, որ ազգային ժողովի պատգամավորների ծախսերը 50,000-ից դարձնա 250,000։ Արդյոք իրենց պարգևավճարները իրենց չէին բավարարում, աշխատավարձերը չէին բավարարում, այդքան անճար էին, որ ևս 200,000-ի ավելյալ։ Դե Նիկոլ Փաշինյանը դրանով ապահովում է իր կողքը մնալը, այդ ես այլևս չեմ կոչում դրանց պատգամավոր, այդ բոլոր պատգամավորները Ալիևի կողմից արժանացել են շեխիդի կոչման և չեմ զարմանա, որ հաջորդ օրինագծով էլ ասենք հենց իրականում Ալիևի հրահանգով առաջին ընթերցման միաձայն քվյարկեն, որ այլևս իրենք պատգամավորներ չեն, իրենք շեխիդներ են։ Պետ բյուջեի հաշվին, տեսեք, ասում են թալանված պետ բյուջե, ի՞նչ են անում այդ պատգամավորները, որ ստանում են 660,000, 785,000 տարբեր աշխատավարձեր, շատ բարձր Հայաստանի Հանրապետության այս իրավիճակի համար, եթե կենսաթոշակառուն ստանում է 25,000 դրամ կենսաթոշակ, ողջ կյանքը վաստակել է, բայց այսօր ստանում է 25,000 դրամ, 28,350 դրամ, 36,000 դրամ կենսաթոշակ, և դրանով 1 ամիս պետք է գոյատևի։ Ուսուցիչը, որը մեր վաղվա սերնդին է կրթում, ստանում է առավելագույնը 86,000-84,000 դրամ աշխատավարձ, բժիշկը, որ ապահովում է մեր առողջությունը, ստանում է նվազագույն աշխատավարձ, չնչին աշխատավարձ, եթե համեմատում ենք այդ պատգամավոր կոչեցյալների աշխատավարձերի հետ։ Գիտության ասպարեզում մեր գիտնականների աշխատավարձերի չափերը լսելիս, ուղղակի ցանկանում ես գնալ և մի ձոր գտնել ու այդ ձորից գլորվել ներքև։ Նաև սնունդին զուգահեռ նաև այդ զինվորներ ունենք մենք, որոնք 12,000-ից ավել զինվորներ ունենք, կամավոր թեկուզ կրված տղաներ, ովքեր ստացել են հաշմանդամություն։ Հեշտ չի թշնամու բայրաքթարների տակ, անպաշտպան օդի տակ տեսնել ընկերոջդ արյունակամ լինող հոգևարքը։ Այդ հոգևիճակում գտնվող մեր 12,000 տղաների որևէ բարոյա հոգեբանական աջակցություն պետությունը ցուցաբերել է, արդյոք ճիշտ չէ լինի, որ այդ գումարները տրամադրվեր հաշմանդամություն ստացած տղաների ընտանիքներին։ Բարոյական հոգեբանական աջակցություն ցուցաբերեին, դեղորայքը գնելու հնարավորություն, տարբեր պրոթեզավորման հարցերը լուծելու, ոչ թե անընդհատ ասել, գիտեք, սփյուռք, պետք է այստեղ հաշմանդամություն ունեցող սայլակ առնեք, այստեղ պրոթեզավորման խնդիրներ լուծեք։ Սովորել են մուրացկանի հոգեբանությունը, բայց մեծապատիվ մուրացկաններ չեն, սրանք թրքասերներ են, ուղղակի կարասն ընկած մկան, կեղտոտ մկան նման աղտոտում են մեր պետ բյուջեն։ Ինչի համար են պարգևատրվում? Պարգևատրվում են նրա համար, որ պատերազմի ամենաթեժ օրերին Թուրքը բերել էր վարձկաններ, իր լամուկներին չէր սպանում է, բերել էր վարձկաններ, լավ պատրաստված վարձկաններ, և մեր 18-19-ամյա տղաների դեմ կռվում էին օտարազգի վարձկանները, պակիստանցի և այլ ազգի։ Իսկ իրենք այդ պատգամավորները առաջին ընթերցման վավերացնում էին վարձկաններ պատերազմի ժամանակ չօգտագործելու մասին կոնվենցիան։ Սրա համար են պարգևատրում այդ պատգամավոր կոչեցյալ շեխիտներին։
Թե պարգևատրում ենք պատերազմի ամենաթեժ օրերում, Գորիսի բարձրակարգ հյուրանոցներում պետական բյուջեից օրապահիկ դուրս գրելու հաշվին ֆոտոսեսիաներ անելու համար։ Թե պարգևատրում ենք, որ մեր գերիների մասին չհամարձակվեցին խոսել։ Ընդամենը Նիկոլի Տաբատի հետևի գրպանում ընդդիմություն աշխատող Էդմոն Մարուկյանի հետ այդ Մարիա Կարապետյանները գնացին եւ մի փոքրիկ ուղղակի բեմականացում արեցին։ Ինչ արդյունք տվեցին։ Կարողացան մի գերիր հետ վերադարձնել։ Իսկ գերիներին վերադարձնելիս Նիկոլ Ասկյանը ասեց, գիտեք, Ալիևը դրսևոր կիրթ ու կառուցողական Ալիևը դրսևորել է մեծագույն հումանիզմ եւ մենք նրա հումանիստական քայլին 15 գերի է վերադարձնում։ Եվ մենք նրա հումանիստական այդ քայլին ի պատասխան ակնայի 970,000 ականապատ տարածքի քարտեզը պետք է տանք, որպեսզի հանկարծ Ադրբեջանը ահռելի գումարներ չծախսի 10-ից ավելի տարիներ չականաձերծի այդ տարածքները։ Դրան հաջորդեց ևս 15 գերի Ֆիզուլի ու Զանգելանի 920,000 արդեն ականապատ տարածքների վերաբերյալ քարտեզի տրամադրումը։ Այսինքն այս պատգամավորներին իրականում պետք է անվանափոխել եւ կոչել շեհիդներ, որովհետեւ նրանց ընդունած յուրաքանչյուր օրինագիծը, նրա մշակումը, չգիտեմ ինչը, ամեն ինչ արվում է հանուն Ադրբեջանի Հանրապետության։ 3 տարվա ընթացքում ոչ մի օրենքի նախագիծ, լրացում կամ լրամշակում չի եղել, որը բխեր Հայաստանի Հանրապետության քաղաքացու հայ մարդու շահերից։ Ինչ են արել։ Աշխատավարձ չեն բարձրացրել, կենսաթոշակ չեն բարձրացրել։ Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացու կենսամակարդակը էլ ավելի վատացել է։ Բոլորը կքած են վարկերի ու պարտքերի տակ, բարոյալըքված են եւ որ ամենակարևորն է, պարակտված են քաղաքապետ կոչեցյալ այդ պոլիփեդի շնորհիվ։ Ինչ արեց երկիակը Նիկոլ Փաշինյան հայտ Մարության։ Անմիջապես պարակտեցին ազգին, որպիսի Թուրքիի համար այդ անջրպետը ավելի հաղթահարելի լիներ եւ գիտեին, եթե հայը միասնական լինի, չի կարողանալու Թուրքը տիրել։ Իրենք անմիջապես պարակտեցին, որպիսի Թուրքը հասնի իր նպատակին։ Եվ բնականաբար մենք պետք է հասկանանք, որ 200 հազարական դրամ, այս քայքայված հազարավոր զոհված զինծառայողներ ունեցող, հազարավոր անհետ կորածներ ունեցող, դիակների մասունքները նեխող եւ գերեվարված գերի ունեցող պետության մեջ պարգևավճար ստանալ կամ ծախսերի փոխհատուցում ստանալ ահռելի աշխատավարձ ունենալու պայմաններում, սա ուղղակի ծաղր է հայ ազգի հանդեպ։ Սա մեր պետականության գահավիժման վերջին արդեն այդ քարերն են ընկնում։ Գահավիժումը արդեն ապահովվում է սրանով, որպեսզի Թուրքիան չծախսի սրանց վճարելու համար, բոլորը Սորոսականներ են։ Բոլորը Սորոսի բաց հասարակության հիմնադրամի շահառուներն են, եւ 97 թվականից ի վեր այս տարիների ընթացքում ինչ է սերմանել։ Սերմանել են հայ հասարակության մեջ ատելություն դեպի սեփական կառավարությունը։ Ասենք այժմ համանասամանական դատարանում դիմադիր ուսակցությունների բողոքի քննարկումը հետևում է նիստերին և ինչ տպավորություն ունենք և ինչ ակնկալիք էր։ Դե իրավական պայքար է գնում ընդդիմության պայքարը այս պահին, իրավական տիրույթում է ընթանում, չնայած ես չեմ, վստահ չեմ, որ իրավապահ ոլորտում էլ ունենալու ենք հաջողություն, բնականաբար շատ լավ հասկանալով, որ Վահե Գրիգորյանը, լինելով Լարա Հարոնյան կոչեցյալի այդ այլասերված անձի մտերիմը, և հիմա էլ պատրաստություններ է տեսնում, որպեսզի գեշ քերտ անցկացնեն Հայաստանի Հանրապետությունում, այսինքն նրանց նպատակն է Հայաստանի թրքացումը, այլասերումը եւ այլն, բարոյալըքումը, բնականաբար իրավական համակարգում նրանք ամեն ինչ անելու են։ Ակնհայտ են, չէ՞, կեղծիքները, 4000-ից ավելի ստորագրություններ եւ այլն եւ այլն, բոլոր փաստական հանգամանքները կան այս ընտրությունները անվավեր եւ չեղյալ համարելու, սակայն նրանք դեռ շոուն շարունակում են, ասում են show must go on, show must go on, եւ կհասնի այն վերջնակետին, որտեղ որ Հայաստանը կդառնա թուրքական վիլայետ։
Ես վստահ եմ լիովի, որ իրավական տիրույթում, չնայած ընդդիմադիր կողմը լավ պահանջատերը, հիմնավորված են բոլոր փաստերը, ապացույցները, ճնշող փաստական հանգամանքներ, բայց այս ամենը առոչինչ է Էրդողան, Ալիև, Նիկոլ այս երյակի համար, եւ միևնույն է նրանք թքած ունեն մեղմասած, թե ինչ փաստական հանգամանքներ կան։ Նրանք ունեն մեկ հրահանգված հրաման՝ Հայաստանը թրքացնել, եւ ոչինչի առաջ չեն կանգնելու, որպեսզի Ես Սյունիքի անհրաժեշտացածները տրամադրեն Թուրքին եւ Հայաստանը դարձնեն Թուրքա-Հայաստան կամ ինչ որ մի թուրքական վիլայետ եւ արդեն այս պարակտված հասարակության ֆոնը պահեն ու վերջնականապես հայը դառնա Թուրքի ստրուկը, այսինքն թուրքերը կգան այստեղ, կդնեն իրենց բիզնեսները եւ այն զանգվածը, որը պատրաստ է թուրքերի հետ ջերմ բարիբրացիական սերտ համագործակցության, ապա նրանք անպայմանորեն լինելու են սպասարկող ոլորտում աշխատողներ։ Իսկ մյուս մասը, որ պատրաստ չենք թուրքերի հետ բարիբրացիական հարաբերությունների, մենք կամ մոխվելու ենք, կամ մեր երկիրը տալու ենք Թուրքին եւ հեռանալու ենք։ Ես նույնիսկ եթե թույլ տակ ուզում եմ անդրադառնալ այս բուկմեկերական ընկերություններին, բուկմեկերական ընկերությունների թվերը Նիկոլի այս 3 տարիների ընթացքում ահռելի մեծացան։ Եվ օդում շրջան առող լուրերը գալիս են հուշելու, որ այս բուկմեկերական ընկերությունների տնօրենները թուրքեր են եւ Հայաստանում ապրում են իրենց անվտանգությամբ եւ այլն, եւ նաեւ կեղտոտ փողերը Թուրքիայից, որ գալիս է ֆինանսավորում այդ Բաջի Աննային եւ Նիկոլ Ասկյարին, գալիս են այս բուկմեկերական ընկերությունների միջոցով, եւ բուկմեկերական ընկերությունների փոխարեն, եթե Նիկոլը ուզում էր երկրում որևէ լավ փոփոխություն աներ, ինքը կարող է տարբեր արտադրություններ դնել։ Եվ մեր արտադրություններով, ձեռնարկություններով զարգացնել պետությունը, ստեղծել տնտեսական աճ, ստեղծել աշխատատեղեր, որ մարդիկ ոչ թե գնային վարկ վերցնեին ու ճռային այդ վարկերի տակ, այլ գնային առավոտյանին էին աշխատանքի, երեկոյան 5-ին վերադառնային։ Մինչդեռ մեր երիտասարդներին դարձրել են խաղադրույքներ, դնողներ, եւ մարդիկ իրենց